սիրելի հոգևոր եղբայրներ եւ սիրելի բարեբաշ հավատացյալներ, ուրախ ենք, որ ավանդույթը կշարունակվի եւ այս արդեն 4 տարին լալով մայրդաջարի ամառներում ներքո մենք ինչպես մեր եկեղեցու մեջ, բայց նաեւ մեկ անգամ կետ այստեղ հավաքական ուրեմն արևակալի ժամերգությունը ունենանք, ինչպես նաեւ այս երեկո գրեթե մեր բոլոր եկեղեցու մեջ միջինքի ավանդական արարողությունը տեղի ունենա հսկման երկուան արարողության հետ միասին։ Մենք հրավիրենք ձեզ, որ աղոտկով քո դեպ ընտվեք, որպեսզի այս օրերը սկսած մինչև Զադիգը մեծ մարդի հոգևոր ճանապարհության այս երկրորդ նաև մասը, ընթացքը հոգևոր ճանապարհության առավել զորացած կամքով և հոգևոր երանգով և խանդավառությամբ շարունակեն մեր աղոտքի կյանքը, մեր բարեկամության կյանքը, և անդարագույս գիտենք բոլորս, որ այս ընթացքը մեզ նաև հոգևոր իմաստով կհարստացնե, որպեսզի պատրաստված կարողանանք դիմավորել մեր Տիրոջ և Կրճի Հիսուս Քրիստոսի հրաշալի հարությունը։ Հրավիրենք ձեզ, որ բոլորը մեզի հետ միասին դերունական աղոթքով աղոթքի ունի մեջ մտնենք։ Անուհոր և Օրհնող և Օգնույն Սրբո, ամեն։ Հայրն է, որ ես մի ձեզ, ուրիշ անուհով, և ես սերբարքային հող, և ես իմ դամահով, որպես է մի ձեզ, սարված է անվազով, ուրիշ հասով, և թող մեզ սուրանես մեր, որպես է մեր թողում մեզ պատաբանած, և մի դանիր ձեզ պրոսություն, այդ պրկաս մեզ չարե, զիքոյ արքայություն և զորություն և պարկ ավետյանս ավետենից ամեն։ Երիցյան ուրյան որդյանագիտյան, զիհարաչ կան զարերը անում նորա։ Ին ավում ես ծին ամեն այն ազ երկրի, և ամեն այն ազ ինկերանից է նման, օրդյալ դեր ասված Իսրայելի, որ ավնես կանչելից միայն, և օրդյալ է անում սուրբ հարած նորա ավետյան, լծի պարոտ նոր ամեն այն երկրի, երիցի, երիցի։ Մարդոր և ոտկոյով ոտկույն սրկով։ Այժմ եմ միշկ և ավիտյանս ավիտենից ամեն, և եվս վաղոցյանս տեր աչես ծուպ, նկակեցո և ողորմյան։ Ութուն և մարդոր և ոտկոյով ոտկույն սրկով, այժմ եմ միշկ և ավիտյանս ավիտենից։ Որ օգն աղաչես ծուկս Տեր, որ կսճարսն պարտեցին, նեղությանցն համբերեցին, լուսեղեն և երկնային անդարը համպսակացն աժանի եղեն, աղոթյուկ նոցա և բարեխոսության մեզ ողոր մեզցի, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողոր միա։ Սուրբ ես Տեր, և ի սուրբը սանկությալ, և մեկ սուրբ վգայք սաղաչ եմ կսկես, բարեխոսության սուրբ Աստվածածնին և աղաչանող կամերային սրբոցկոց, մի մեր ժերս մեզ հողորմութենեք ումէ, այլ գեցոս մեզ աղոթյուկ սոցին, զիտույես պազմողոր մասված, և կեզ վայել է պարկ, իշխանություն է բադիվ, այժմ եմ միշտ և հավիդյանը սավիդենից ամեն։ Հիշյա Տերս պաշտոնյայսքո, ըսնողսն մերս, վարդապետս, զեղպարս, զնկերս, ըսկերակրիչս, զուխտավորս, ըսճանապարհորդս, ըսանգուցիչս, ըսվաստակավորս, ըսխոստովանողս,
զապաշխարողս, ըս գերիս, ըս հիվանդս, ըս նեղյալս, զիշխանս, ըս ճարարարս, ըս բարերարս, ըս թշնամիս, զատելիս, եւ որ պատվիրեցին մեզ հավատով։ Հիշյա դեր եւ հողորմիա, բարերար եւ պազուհորմ Աստված, քո ամորած գիտությամբդ եւ ամփամ մարդասիրությամբդ, հիշյա ամենայն հավատացյալ սիքես եւ ողորմիա ամենեցուն։ Օգնյա եւ բրգյա հյուրականչյուր վտանգից եւ փորձությանց, արժանավորյա քո հութիամբ բարավորելս Հայր եւ Զորթի եւ Սուրբ Օքի, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Աստված, Աստված իմ, ես առ քեզ առավոտ առնեմ, ծարավյաց առ քեզ հոգիմ, քանի պատիկ եւս եւ մարմինիմ։ Oh,
նրան լուսավորեցակ, եւ ի սուրբ խաչքով փրկի չհավատացյալ կսապավինեցակ։ Լուր մեզ Աստված փրկիչ մեր, տուր մեզ սխաղաղություն քո եւ արար մեզ ժողովրություն քո մարդասեր Տեր։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղառը չես ցուկ, Փառավորես սոգ ամենակալն Աստված, որ ծակյածս լույս առավոտ ու արարածս յուր, ծակես է եւ այժմ ծառատ ողորմություն յուրի վերա փառաբանչած անվան յուրո, ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողորմյա։ Ծառավոտ ու աղոթս եւս բանավոր պաշտոնս, ընկալ ամենակալ ամենամեծ Աստված, ի քո անապական եւ հերկնային խորանսդ։ Ծակյա առ մեզ զարդարություն եւ զիմաստությանս լույս քո։ Արազ մեզ որդիս լուսո եւ որդիս տվնջան, որպեսի գալավուրս երկյուղացության վարես ցուկսկյանս մեր եւ առանց գայթակղության կատարես ցուկ։ Զիդու ես օգնական եւ փրկիչ մեր եւ քեզ վայելե փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր ով ես ցեզիս եւ ինձ ինչ ոչ պակասեցի։ Ամենակալն Աստված, զիաջողյալ ուղես ցես ճանապարհս ծառայից յուրոց, ի բարի եւ ի խաղաղություն, ամենակալ Տեր Աստված մեր կեցո եւ ողորմյա։ Օրհնյալ ես Տեր Աստված փրկիչ մեր, որ համենայն ժամը մեզ ես եւ ոչ երբեք թող ուսի ցերանեկու մեզ այն օսիկ, որ հավատով եւ ճշմարտությամբ կարդանար քեզ։ Աղաչեմք եւ խնդրեմք քենդեր, ճանապարհորդագից լեր ծառայից Քոց քոյին վերագացությամբ բահելով ի խաղաղության եւ առաջնորդյա մեզ մյուս անգամ խաղաղությամբ եւ խնդրությամբ հասանիլ հյուրականչյուր ի փնագությունս ի Քրիստոս Հիսուսի դեր մեր, որում վայել է փառք իշխանություն եւ ադիվաժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։
Դեր ամենակալ աստված Աբրահամու, Իսահակա, Հակոբա եւ Զավակինոց արդարոց, ամենակալ դեր թողոս մեղսիմ, որ արարել զերկինս եւ զերկիր եւ զամենայն զարդնոցա, ամենակալ դեր թողոս մեղսիմ, որ գաբեցերս զոպանի ու հրամանիքո, պագեցերս խորս կնքեցեր ահավոր եւ պարավորյալ անբամքով սրպով, ամենակալ դեր թողոս մեղսիմ, որ ամենայն ինչ Սարսի եւ գողա հրեսած ահի զորութիանքո, ամենակալ դեր թողոս մեղսիմ, անփավ է մեծ վայչություն պարած սրպութիանքո, սաստիգ է պարգությունը սպարնալյած կողոցի վերա մեղավորած, անչապ եւ անկնին են որ մութիուն գավետյած կողոց, ամենակալ դեր թողոս մեղսիմ, դու դեր բարձյալ գթած երկայնամիտ բազումողոր եւ զղջանաս ի վերա չարյած մարդկան, ամենակալ դեր թողոս մեղսիմ, դու աստված ոչ է տիրա բաշխարություն ու վաստարտարոցն, Աբրահամու, Իսահակա եւ Հակոբա, որ ոչ մեղան քեզ, ամենակալ դեր թողոս մեղսիմ, այլ է տիրա բաշխարություն վաստին մեղավորիս, զիմեղավ էլի քան զավասովու եւ բազմացան անօրենություն քիմ, ամենակալ դեր թողոս մեղսիմ, չէ մարժանի հայել եւ դեսանել սպարտությունս երկնից, ի պազմութեն է անորենության իմո, ամենակալ դեր թողոս մեղսիմ, կորացյալ եմ եսի բրնութեն է կապանած երկաթից, և ոչ գո ինձ հանգիստ, ամենակալ դեր թող ինձ մեղսիմ, բարգացուցի սրտ մդություն և սչար առաջի քո արարի, գանքնեցի բատգեր և պազմացուցի ծասումն, ամենակալ դեր թողոս մեղսիմ, և արդեր խոնարեցության եմ սունր սրտի իմո, Եվ հայցե մի քասութեն եկում է, ամենակալ դեր թողոս մեղսիմ, մեղա դեր մեղա եւ զանորենությունս իմ ես ինձ չեն գիտեմ, ամենակալ դեր թողոս մեղսիմ, աղաչեմ եւ խնդրեմ իքեն, թող ինձ դեր, թող ինձ եւ մի կորուսաներ զիս ստանորենության իմո, ամենակալ դեր թողոս մեղսիմ, մի հավիդյան պարգանար ինձ դեր եւ մի շերս չարիսնիմ, Եվ մի բարդավորեր զիս ընտիչյալսն իներկո երգրիչ արյոք, ամենակալ դեր թողոս մեղսիմ, զիդու աստված, աստված ապաշարողաց ես, և հիս ծույցս բարարություն քո, որ անարժան եմ, ամենակալ դեր թողոս մեղսիմ, Գեցուս է զիս ըստ պազում ողորմութիանքում, և ես օրնեցիցս քեզ ամենայն ավուրս կենաց իմոց, ամենակալ դեր թողոս մեղսիմ, ըսքես դեր օրհնեն ամենայն զվարթունք երկնից, և քո են փառք հավիտյանս ամեն, փառք հոր և օրդվո և հոգվույն սրբո, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն, աղաչեմ և խնդրեմ իքեն դեր թող ինձ մեղսիմ, բազումողորմ դեր ողորմյա ինձ, աստված քավյազ իզ մեղավորս իմեղաց և գեցո, արարիչ իմ և հույս աստված, Գթահիս իմեղութիալ ծարայս, եւ ողորմյա ինձ բազմամեղիս, ամենօրնյալ սրբուհի եւ միշտ գույս աստվածածին Մարիամ, բարեխոսիար դեր վաստին մեղավորիս, ամենայն սուրբ կկաստուծո, բարեխոսեցեք արհայրի հերքինս վասն մեր մեղավորած, Քրիստոս, որդի աստուծո անոխագալ, ընգալ զաղաչանս մեր զիքեզ են աբավինյալ անցինք մեր, հաղթող զորությամ, սուրբ և կենթանարար և պազական խաչիվ կոտեր, պահպանյաս մեզ, առակյա դեր սրեշտակ խաղաղությանքով, որ եկ գյալ բայսեզ մեզ անխրովս իդիվե եվի գիշերի, և մարդասիրությամքո, հիշյազ մեզ դեր, հիշյազ մեզ, հոր ժամքաս արկայությամքո, Եվ ողորմյա մեզ, Եկեքսի խոստովանություն ապաշխարության, հավատովս լույս միասնի որդվույն Աստծո դիցուքի սիրտս մեր, խնդրելով ի նման ես կավություն և ստողություն անցանած մերոց, վասնզի նա ինքն է, նախախնամողն Աստված հավիտենական, որ եկ ընկամավ հոր իբր կել զարարած, և ասաց ինքը լինել քավիչ մեղավորած, հույս ապաշխարողած, շնորելովս հանգիստ աշխատելոց, ընդունելով ծանրաբեռնյակս և ստաժանյակս մեղոք հապաշխարություն քավության, արդ եկայք ամենեքյան խոնարյալ անձամբ, բեկյալ սրտյուկ անցուկ և լացուկ առաջիդ յարն, առաջին մերոց զյանցուս ցեին մեզ ծասումն պատուասի անցանած մերոց բարերարության բնյուր, ամենակալ Տեր Աստված մեր կեցո և ողորմյա, Տեր Աստված փրկության մերով, որ ողորմածդ ես և կտած երկայնամիտ բազումողորմ,
Եվ զղջանաս ի վրա չարյած մարդկան, որ ոչ կամիսս մահ մեղավորին, ալստարնալ նորայի չար ճանապարհեն եւ զգյալն։ Դու դեր արադ որ մութիամ քո մղիտարյաս զարայքս քո եւ դուր սոցա դեղի աբաշխարության, հաշտիա մարդասիրութիամ քո եւ արա սոսա անդամս է գեղեցվոքում սրպո, որբեսի առողջացյալ կոքվով խոստովանության եւ աբաշխարության մտցեն է գեղեցիկ օսուր, եւ ընդ ժողովրդյան կում քեզ հանցեն զորություն եւ սպարս, հոր եւ որդվո եւ օգույտ սրպո, աժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։ Դեր որ մյա, արևակալի աղոտներու ընթացքին և հետևյալ ուզեի մեր խորհրդածության նյութը դարձնել։ Այսօր հետևյալ խոսքեր ապոթեցինք. Որվածը մեր ի չափավորություն եկել, անչափը դասված, և հեղյալ ծավալեցեր շնորհս օգուտ սրտո հառած սկո։ Դեր Աստված, թուն որ անչափելի ես, անփոխանցելի ես, թուն մեր սիրույն համար այս աշխարհ եկար, փոխանցվեցար, չափավորվեցար, և քուսու փոխվույտ շնորհները արադաբես հեղեղի նման մեր վրա սփռեցիր, և մենք դեր բողորմյա գարդասանենք այս աղոթքեն հետ։ Սիրելի հավատացյալներ, մեծի պահոց այդ ճանապարհորդության ընթացքին շատ հաճախ մենք կմտածենք այս 40-ամյա շրջանին ավելի շատ մեր ֆիզիկական գարիքներու մասին։ Երբեմն հրավիրված ենք զոմաբաղության կամ մահեցողության, և շատ հաճախ ժողովրդի հետաքրքրությունը մակերեսային է, թե ինչ պիտի ուտենք և ինչ պիտի չուտենք։ Ոմանք նաև հետաքրքրականորեն իրենց համար այս շրջանը մարդահրավեր մգլա գշիր գործընցնելու, քիլո գործընցնելու, սակայն պաշտպան կհուսախապվին, որովհետև գիտեք, մեր մեծ բակի ճաշատեսակները, գերակտատեսակները շատ ավելի մեծի գշիրքով գործնենք, քան թե գտնենք գործընցնել։ Սակայն ես ինքնաց եմ, որ ինչպես շատերս կմտածենք, մեծ բակը ոչ թե միայն
զրկանքի շրջան է, ֆիզիկական զրկանքի հոգևոր գերուխումի շրջան է, սիրելիներ, որտեղ մենք բոլորս հրավիրված ենք դիրոջ սեղաններում, որպեսզի մասնակցենք դիրոջ սեղաններում օգնության և գերուխումին, և ինչպես որ Աբիդարանը գսեր, և Հիսուսի խոսքերն են, մարդնյան հացով չափ իր, այլ Աստծո խոսքով, մենք բոլորս հրավիրված ենք այս մեծ շրջանին Աստծո խոսքով սնվելու, և շատ գեղեցկորեն մենք կգարթանք նաև մեր առաջնորդ սրբազան խոր բատկամի մեջ, որ մեզ ուղեցավ այս մեծի բահ ճանապարհորդության առաջին օրը, երբ սրբազան հայրը գսեր, այս խարացնորյա օրերու շրջանին մենք բոլորս հրավիրված ենք Աստծո խոսքով սնվելու. Այս մեկը շատ կարևոր իրականությունն է, իրողությունն է, յուրաքանչյուր օր մենք աղոթքով պետք է բացվենք Աստծո և սնվենք, և Սուրբ Հոգու բոլոր շնորհներ հայցենք, որպեսզի ավելի գերմանակոխված, ավելի գալարնակործված մենք երթանք Թեւի դերը, և որպես հարուցյալ Քրիստոս մեզ պիտի կա իր ամբողջական աստվածային օրհնությունները հեղելու։ Սիրելիներ, նաև մենք կգարթանք Աբիդարանի մեջ այս մեծի բահ շրջանին, որ մեր դեր Հիսուս Քրիստոս մեզ կհրավիրե աղոթել։ Երբ աղոթենք, Հիսուս կուզե, որ մենք երթանք մեր սենյակը, թուրը կոցենք և մեր սիրտը տանանք Աստծո։ Սակայն բարացի օրեն չի նշանակել, որ մենք անպայմանորեն պետք է գտնվենք այս ֆիզիկական աշխարհեն, թուրը պետք է կոցենք կամ եկեղեցի չերթանք, ոչ։ Աստված կուզե, որ մենք մեր սկայարանքներում դռները կոցենք, ոչ թե միայն ճաշերը, գրագդարտեսակները զրկվենք, մեր բոլոր մոլությունները զրկվենք, սիրելիներ, մտածենք, որ ոչ թե միայն մեր գոգորդը, որ դրամոլության են ձը մենք հերանանք, նաև եթե մեր աչքերը, եթե բիղց բատկերներ կտեսնեն, թող որ աղոթքով մենք մեզ զորացնենք և մեր աչքը Աստծո առաջարկության կեղեցկությունը տեսնեն, մեր լեզուն եթե չարախոսության մեղքի մեջ է, թող որ մեր լեզուն մեր շրտները Աստծո խոսքերը թող աղբերանան, եթե մենք մեր սերտերով անորենություն, չարակորություն գնենք, այս մեծի բարի շրջանին թող որ մեր ցերկերը, Աստծո ցերկերը լավ, բարեխորություն գնարենք, Աստված կուզե, որ մեր այս սկայարանքները աշխարհին թեմ հանդիման, որ չարության պեցված է, մենք ազնվացնենք, և գրմանք միայն ազնվացնել, մենք ըս մեզ գադարելը կործել, ինչպես որ Հիսուս Քրիստոս կսե, եղեք գադարյալ, ինչպես էլ երթնավոր հայրը գադարյալ։ Ուրեմն այս մեծ բահ շրջանին հրավիրված ենք մենք ըս մեզ փյուրեղացնելու և Սուրբ Հոգու շնորհները հայցելու, խնդրելու, որպեսզի մեր քրիստոնյան կյանքը լա ավելի իմաստավորված և ճանապարհորդությունը Թեւի Փարին, Թեւի գադարյալը։ Dear faithful, today I wanted to share with you a prayer from the morning sunrise service, which says, the infinite God became finite man for our sake and poured down and spread the gifts of the Holy Spirit over his creatures. During this Lenten spiritual journey, we are all invited to pray and to ask God's blessings, all the gifts of the Holy Spirit. And I wanted to quote from our beloved Sirpazan, the very first devotional of the newest book, and those devotionals uplifts us and enriches us with our God's blessings. Sirpazan says, the 40 days of the Grand Lenten journey is a pathway to spiritual enlightenment when day by day we nourish our being with the Word of God. Just like our physical body needs daily bread to live and grow, our spiritual life needs daily bread, God's Word. When Jesus faced down Satan in the wilderness, he said, man does not live by bread alone, but the very word that proceeds from the mouth of God. In other words, we need to read God's Word every day and think about it so that the Spirit of God can
use it to nourish our souls and to guide our lives. Սիրելի հավատացյալներ, մենք ճանապարհության գերսին ենք, այսօր միջինք է, և ունենք երկրորդ 20 օրերու շրջանը, եթե ունենք որոշ նկարություններ, որ գուզենք գադարելագործել մենքս մեզ, թող որ չանտապենք, Աստուծո հայցենք աղոթքով, թող որ Սուրբ Հոգին մեզ փոխագերպե, մենք ըլլանք նմանողը Քրիստոսի, հետևողը Քրիստոսի խոսքերուն, և ավելի մոտիկս կանք հոգևորապես Աստուծո, և այն ադեն պիտի իմաստավորվի մեր կյանքը, և ավելի իմաստ ձեստանա մեր մեծիպահոց այս ճանապարհորդությունը, և մենք միշտ մեր կյանքով, մեր բարեբախտությամբ պիտի լինենք փառավորողը Աստուծո և ամենասուրբ երկրորդությանը, այժմ և միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Օրհնյալ մեր Հիսուս Քրիստոս, ամեն, միասինս ենք, Հայր մեր, ներողինիս ես Սուրբ երիցյան ունքո, եկեսե արքայդ ունքո, երիցին գանքո, որ վեզ էր մինս է բերի, ըսաց մեր անապազոր, ուր մեզ այսոր, և թող մեզ սպատիս մեր, որ վեզ եր մենք պտուկներոց պատաբանած, և հիտանիս մեզ իպորդություն, այլ որ գյարաս մեզ իսարել, սիվոյ արքայդում և զորդում և պար Հավիդյանս Հավիդենից ամեն, օրհնյալ եղելու ի շնորհացն Սուրբ Հոգուին, երթայնքի խաղաղություն և դեր երիցին ձեզ և ընդամենը սյանսը, ամեն։